Այր մեր, որ հերգինս ես, սուրբ եղիցի անունքո, եգեսցե արկայությունքո, եղիցին գամքո, որբես հերգինս եւ հերգրի, զհաց մեր հանաբազորդ, դուր մեզ այսօր, թող մեզ զբարդիս մեր, որբես եւ մեկ թողունք մերոց բարդավանած, եւ մի դանիրս մեզ ի փորձություն, այլ փրկիա ի չարեն, զիքոյե արկայություն եւ զորություն, եւ պարկ հավիտյանս, ամեն։